հասարակելի գործընկերներ, սկսում ենք Եվրոպա-Լիգայի հրապարման երրորդ փուլի Ամաշկերտ Կլուժ-Ռումինիա հանդիպման նախաղային ասուլիսը, որին կմասնակցեն Ամաշկերտի գլխավոր մարզիչ Վարուժան Սուքյասյանը և մեր թիմի կիսապաշտպան Արթուր Երիգայանը։ Կարող եք ձեռնարկել։ Yok, bakmışım ben kendime.
Հիզին հետոր մանչար են առաջության առաջին խաղում, խաղաջաման են չստացա, ինչ կասեք, բան բախալի հնարոր են ամասնակրի և որքանով է բաղմոս որդան ժամանակարվանի։ Ժամանակարվանի թե երբ դու վերջապես նորից գրավիրվես ազգային հավաքական, ինչ կասես, հույս ունես, որ այս Եվրոպա լիգայի խաղերը փորձուցադրած խաղը և մեկ շանս կտան, որպեսզի վերադառնաս ազգային։ Ճիշտ ամեն ժամանակ դրա համար փոխարոմ արջին հավաքականը պետք հավաքի դրացել, ինքդ ինչ կարողացա ես ընդդաշ 100%-ով նվիրում եմ թիմում, ինչ-ինչ ու դեմնան տալիս եմ, այնպես որ բայակը խաղում առաջը պետք ամորոշի։ Պանասուն տեսյան, վերջերս ձեր մարշական կազմը համալրել է նաև Արթուր Ոսկանյանի, ինչ ասիք այն առիթով։ Միայն դրական ու նույն առաջընթացի արմում։ Միրոտ որակապես շատ դա պատրաստված եմ մասնագետա և մարշական ստատում եմ ուղիրավորդ։ Ասուք ես են նախորդ խաղում, ապրին օգտագործեցիք կիսապաշպարության աջ եզրով, արդյոք նրա խաղ այդ դիրքում ձեզ գողացել եմ, հարավոր է արդյոք որ բաղինան նույնպես այդ դիրքում տեսնեք, թե իր հարազատ հենակիկային գոտում խաղ։ Եգիտեք, բաղանջկեն ու իշը միայն ոչ աջ եզրում, մարքի ինքի աշվականկերը այդ ժամանը կարատաց ու կարտարեց։ Հաց ընդարվորատում իսուր արդնիթին է պատրաստել, ամեն գոտում ունենք դիրաջը կարտարացերները, որանց Են երձեր։ Բարսում տեսան սուտեսկայք պարեցավեր ճանգումի նախակա անդրանը հարցով ձրկրել, ուչել էր, որ ապումը և հնարավոր որ համաների և ասնեք ավակական ներկայիջով ինչ կասեք էր կապարկության, նման համաներում կա, սպասենք նման համաներման թե ոչ։ Ես ճշտասած եք համալրման մասին պետքան ենք արձակագրություն, բնական է դեռ համալրումների սպասում ենք, բայց մի քանի որիստերի, ինպես որ դեռ ժամանակում ենք մասին խոսելու և այդ հարցին ուղղի մի շապատետում ենք առնում պատասխանություն։ Ուշտունական տարակության դեպքում ապագանը տարակասինք։ Հանուսում կյասյան նարտակ երկիկայրանը վերջին առաշտություններում շատ առուսնավոտ է խաղում, շատ որեր է խուտում, բայց նրանք արդես իմա որ շատ նարտում էր պաշտանությունում խաղասներ, ինչ է կարծում, այդ առուսնավետությունը նրա կարող է օգնել հարցին, որ առաջի պես է խաղացում է ինտերնեսում որ շատարը։ Քանիրով խոսեցինք հարցակման գծի մասին, իտ նշեցիք, որ կա բարանալել է լիկում, եթե միրատ Մարայասյանի իմացնումում լիներ ինչ է կարծում, կարող համար շողթն է այդ խնդիրելու Շնորհակալություն։ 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 Շնորհակալություն։